Hello, hello. Ոչ մաքրություն այլ եք ում, ոչ բան, ջրերի մեջ, համեցայք, բանանները վրա։ Աղջիկս հապանում ամուսնացացում այլ։ Հա, պետ կա գնամ, բայց հլարամ եմ դեշի բան չկան դեղ դատար կատաները։ It's not clear. Don't think I'm not. You must talk to the police and ask me to come out. Yes. Can I buy it back in Iran, sir? But Iran is a chicken thing. What did Iran say? It has an inability to my symbol. Do something. What do Iran say? Բան ապրանքներով, բանով տաների բարձն է, ստացել են ու գնացել են գորսկումից, հիման չյամ արեն եք է։ Ինչ մինչև ետ պետք է հանձնի, ես չեմ հասկանում։ Արցախը մեր հարուստ են երկ իրը հանձնեց, հիմա ինչ ազում, հիմա Սյունիքն է հանձնում։ Այո, եվ են օրը 8 օր ներկացեմ, Իրանցի 4 բնակարան, որ համզնացա էվել, պետ բանը, 4 բնակարանը, որ սեպականաշնորված այվել, դա էվել ա սովետի ժամանակ։ Ավելի առատ։ Նա իրավունք չունի էտ տաները համզնելու։ Եկա վեջ ա գնացել, հերվուցատեսյունով է։ Ասմա, ու ինքը տաններ ա հիմա, մինչեն ետ։ Ես ես կամ տարբակին են չեմ լսատ, որ ես վեցը տարբան մեջ մի անգամ ասի իմ երկիրը, ուրեմ ինքը հայ չի, ես չեն պատկերասում, որ էր ձերի հայ կլնի։ Սա ինչ հանշանակում։ Ուդանասում իննը թվի սատբաների ժամանակ, ոնց մի անգամինց կազմակերպեց ամեն ինչը տեղնտեղին ու հիմա ինչը կատարվում է ժողովրդի հետ։ Ընչի մենչ են մենք կտնվում։ Ես չեմ հասկանում, ինչ կարել է անել, որ պրսնենք մենք ես ծավից։ Պետք է ես չարիքը հեղացնի, դիկն ամայի ճում։ Դե ուրեմ դերը կազմակերպենք, ոնց որ կերպնա, ատենց էլ հեղացնենք։ Ես արդեն ամիսը 40 օրը մենք ես մեջ շարժում ենք սկսել և հենց դրա համար, մեր թիրախը ինքն է, որպես չարիք, նույն իրա շրջապատը, որպես սատանա, սիր շրջապատն են իրենց երեսներն են։ Իրանք է ձեր դուրսնան, իրանց աթորների հետ են դուրս գալու, որտեպ աթորներն են բարակաց կգնեն։ Ես չգիտեմ, արդեն ես Ղարաբաղից հետո իմ հարազատները սաղ դուրս են եկել 60-70 հոգի։ Են հարստությունը, են ամեն ինչը թողել իրանք տկրոր դուրս են եկել դեղ։ Ու ենք համ մահել ենք ունեցել, դրվիկ ենից ասարտել ենք։